Բարև ձեզ։ Մենք Շիրակի մարզի Նոր կյանքի միջնակարգ դպրոցի Արմատ ճարտարագիտական աշխատանոցի սաներն ենք՝ Մայա Հովհաննիսյանը և Ժորա Բաղդասարյանը։ Այստեղ մեր խաղի կարգավորումներն են։ Ձայնը կարող ենք անջատել և միացնել։ X-ով դուրս ենք գալիս, իսկ այս սա մեր խաղի կանոններն են։ Խաղ խաղալու համար պետք է սեղմել սկսել կոճակը, հետո ընտրել տանկը ու անցնել խաղին։ Խաղում կարող ես անջատել ու միացնել երաժշտություն։ Իսկ հիմա սկսենք խաղը։ Սա այն կոճակներն են, որոնցով կարող ենք տանկը տեղաշարժել։ Իսկ սա էլ այն կոճակներն են, որոնցով կարող ենք փամփուշտը կրակել։ Այստեղ կարող ենք ընտրել մեր ուզած տանկը։ Իսկ հիմա խաղը։ Յուրաքանչյուր տանկ ունի 3 սիրտ։ Եթե տանկերից մեկը պայթում է, միավորը գնում է հակառակորդին։ Սա էլ երկրորդ փուլը։ Եթե որևիցե տանկ հավաքում է երկու միավոր, գալիս է այսպիսի ազդանշան։ Մենք պատրաստվում ենք փուլերը ավելացնել։ Իսկ հիմա բարդ կոդերը ներկայացնենք։ Այս հրամանով տանկը կարող է ազատ շարժվել։ Այս կոդը պատասխանատու է փամփուշտների տեղաշարժումը։ Այսքանը, շնորհակալություն։